Պատգամի վերնագիրն է քո ամենաթանկը։ Ինչն է մարդու համար ամենաթանկը։ Եթե քեզ հարցնեն, ինչն է քեզ համար ամենաթանկը, ինչ կպատասխանես։ Եկեք բացենք մեր Աստվածաշնչերը, Մաթեոսի ավետարան 13-րդ գլուխ, եւ ընթերցենք 45-46 խոսքերը։ Տեր Հիսուսը սովորեցնում էր, եւ ընդհանրապես այսօր ու ընդհանրապես ես կուզեմ, որ մենք թույլ տանք, որ Տեր Հիսուսը մեզ սովորեցնի։ Այնքան հրաշալի է ինքը սովորեցնում, երբ որ Աստվածաշունչը բացում ես, վերցնում ես քո ձեռքերի մեջ ու սկսում ես ընթերցել, թույլ տուր, որ Աստծո հոգին քեզ սովորեցնի այն, ինչ որ գրված է այստեղ, գրված է մեզ համար, գրված է որպես խրատ, որպես ուսուցում։ Տեր Հիսուսը սովորեցնում էր. Դարձյալ երկնքի արքայությունը նման է մի վաճառականի, որը գեղեցիկ մարգարիտներ է որոնում, և մի թանկագին մարգարիտ գտնելով, գնում վաճառում է իր ամբողջ ունեցածը և գնում է այն։ Ինչն է քո ամենաթանկը։ Տերը ասում էր, որ կան բաներ մեր կյանքում, որ արժի ամենից զրկվել, որպեսզի այս ամենաթանկը ունենանք։ Եվ երկնքի արքայությունը այդպիսին է, հավատքի կյանքը այդպիսին է։ Ինչն է, որ ավելին արժե, քան քո ողջ ունեցածը։ Նույն Մաթեոսի ավետարան 16-րդ գլխում, 26-րդ խոսքում Տերն ասում է, կրկին մեզ սովորեցնում է, ինձ և քեզ, մարդն ինչ օգուտ ունի, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր կյանքը կորցնի, կամ ինչ փրկագին կտանա, ինչ օգուտ, եթե ամեն ինչ ունենաս ու քո կյանքը կորցնես։ Ես չգիտեմ ինչ երազանքներ ունես, քո ամենաթանկը քո երազանքների մեջ է, ուշադիր եղիր, քո նպատակները, կյանքիդ նպատակները խոսում են քո ամենաթանկի մասին։ Ինչն է քեզ համար ամենաթանկը։ Եթե հարստանալն է, եթե չգիտեմ, այս աշխարհի բաները, Տերը ասում է, ինչ օգուտ, ամբողջ աշխարհը շահ, ես դարձիր աշխարհի ամենահարուստ մարդը, ինչ օգուտ, եթե ամենը ունենաս, ինչ երազում ես, բայց կյանքդ կորցնես, ինչ օգուտ դրանից։ Եվ վերջում, ինչ փրկագին կտաս, ինչ փրկագին ես պատրաստ տալու քո կյանքի համար։ Մենք արդեն նշմարում ենք, որ մարդու համար ամենաթանկը իր կյանքն է, մարդու համար ամենաթանկը իր կյանքն է։ Մենք չմիացնում շարք ավարտեցինք մի քանի շաբաթ առաջ, որը ես սովորաբար այդպիսի վերնագրեր եմ դնում շարքերով, որ քարոզում եմ, կոչվում էր «Սիրել սովորելու դպրոց», և 6 պատգամ նվիրված է եղել այս թեմային, և այնտեղ մենք փորձեցինք հասկանանք սերը ինչ է։ Լավ, սիրո մասին բոլորն են խոսում, երկեր, բանաստեղծություններ, պոեմներ, տարբեր ստեղծագործություններ, ինչ է սերը։ Եվ հասկացանք, որ Աստվածաշնչյան սերը ավելի շատ ոչ թե ռոմանտիկ ինչ-որ մի զգացում է, այլ կոնկրետ գործողություն։ Սերը դիմացինի կարիքի հանդեպ զգայուն լինելն է, և այդ կարիքի բավարարման համար քո բոլոր հնարավոր ջանքերը ներդնելը։ Եթե սիրում ես մեկին, զգայուն ես իր կարիքի հանդեպ, ոչ թե իր ցանկությունները, այլ իր կարիքի հանդեպ, ինչի կարիք ունի, և դու դնում ես քո ջանքը, բոլոր հնարավոր ջանքերդ ներդնում ես այդ մարդու այդ կարիքը բավարարելու համար, ծնողները լավ կհասկանան, ինչի մասին եմ խոսում, կամ ցանկացած սիրո դրսևորում, հայրենիքի հանդեպ սերը, նույն սահմանման տակ տեսնում ենք կարիքը և ջանքերը ներդնում ենք այդ կարիքը բավարարելու համար, ցանկացած սեր գործողություն է ավելի շատ, որը բխում է մեր վերաբերմունքից։ Եվ տեսեք, Տեր Հիսուսն ինչ էր ասում Հովանեսի ավետարան 15-13-ում,
Ոչ ոք ավելի մեծ սեր չունի, քան նա, ով իր կյանքն է տալիս իր բարեկամների համար. Ամենամեծ սերը նա է, որ դու ամենաթանկն ես տալիս. Ինչն է ամենաթանկը? Տեր ասեց, ամենաթանկը կյանքն է, եթե դու քո կյանքը դնում ես, ապա քո ամենաթանկն ես դնում, սրանից մեծ սեր գոյություն չունի, և նա ինքը իր կյանքը դրեց, իր ամենաթանկը դրեց, իր բարեկամների համար, մեզ համար. Ինչն է քո ամենաթանկը? Իրականում մեր ունեցած ամենաթանկը մեր կյանքն է, մեր կյանքը, ընդհանրապես կյանքը թանկ է, սիրելիներ, երանի թե մենք կարողանանք գնահատել կյանքը, մեր սիրելիների կյանքը, մեր բարեկամների կյանքը, երանի թե հասկանանք ու գնահատենք այն հարստությունը, որն Աստված տվել է մեզ, որը կոչվում է կյանք. Եվ ահա, հասկանալով, որ մարդու համար ամենաթանկը կյանքն է, և Տեր այս ուսուցումները բերեց ու հասցրեց, լսեք, ձեր ունեցվածքը չի ամենաթանկը, ձեր հեղինակությունը չի ամենաթանկը, ձեր ունեցած անունը չի, ձեր զբաղեցրած դիրքը չի ամենաթանկը, ամենաթանկը կյանքն է, որ դու ունես, որ Տիրոջից պարգև է քեզ։ Եվ հիմա մի շրջադարձ, կրկին թույլ տանք, որ Տերը սովորեցնի, և ընթերցենք Մատթեոսի ավետարան 16-րդ գլխի 16-26-ը կարդացինք, բայց հիմա համատեքստը հասկանանք։ Ընդհանրապես ես այս վերջերս լուրջ ուշադրություն եմ դարձնում համատեքստին, որովհետև մենք սովորել ենք Աստվածաշնչյան համարները առանձին վերցնել ու կտրել համատեքստից ու մեջ բերել կամ չգիտեմ գրել մի տեղ ու չհասկանալով համատեքստը ինչի մասին է խոսքը։ Եվ հիմա համատեքստը կարդանք այս հատվածի, 16-27-ը ընթերցենք։ Այդ ժամանակ աշակերտներին հայտնեց, ավելի ճիշտ Պետրոսը հասկացավ, որ Քրիստոսն է ինքը, Մեսիան, որ պիտի գար, և շարունակության մեջ գրված է, որ այդ ժամանակ Հիսուսն իր աշակերտներին պատվիրեց, որ ոչ ոքի չասեն, թե ինքն է Քրիստոսը։ Դրանից հետո Հիսուսը սկսեց իր աշակերտներին հայտնել, որ ինքը պետք է Երուսաղեմ գնա, ծերերից, քահանապետներից, դպիրներից շատ չարչարանքներ կրի, սպանվի ու երրորդ օրը հարություն առնի։ Տեսեք Պետրոսի արձագանքը այս խոսքերին։ Պետրոս նրան մի կողմ տանելով, բոլորի մոտ չէր ուզում ասեր, մի կողմ տարավ, որտեղ հանդիմանելու էր Տիրոջը, և հարգանք ուներ, պատվում էր, ասես բոլորի մոտ քեզ չհանդիմանեմ, արի առանձնանանք, բան ունեմ ասելու։ Մի կողմ տանելով սկսեց նրան հանդիմանել ու ասել, «Քավլիցի Տեր, թող քեզ այդպիսի բան չպատահի, այս ինչեր ես խոսում, մեր հույսը դու ես, հազիվ նորմալ առաջնորդ ենք գտել, Մեսիան, որ դարերով սպասել ենք եկել, և դու ինքդ հաստատեցիր, դու ինքդ ասեցիր, որ դա հայրը ինձ հայտնեց, որ ես ասացի, դու Մեսիան ես, դու Քրիստոսն ես, ես ինչ ես խոսում, չի լինի այդպիսի բան»։ Մենք հայրս կասենք, քանի իմ անունը Պետրոս է, քո հետ տենց բան չի լինի։ Եվ նա դարձավ Պետրոսին ու ասաց, «Հեռու գնա ինձանից, Սատանա, դու ինձ համար գայթակղություն ես, որովհետև չես խորհում այնպես, ինչպես Աստված է կամենում, այլ այնպես, ինչպես մարդիկ»։ Համատեքստը սա էր, դու չես հասկանում, ինչ ես խոսում։ Եվ հետո շարունակեց, արդեն դարձավ աշակերտներին և ասաց, «Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող իր անձը ուրանա, վերցնի իր խաչը և գա իմ հետևից, որովհետև ով ուզենա փրկել իր կյանքը կկորցնի այն, իսկ ով իր կյանքը կորցնի ինձ համար կգտնի այն»։ Քո ամենաթանկը քո կյանքն է։ Եվ նա ասաց, «Եթե դու հանուն ինձ քո կյանքը դնես, կգտնես այն»։ Եթե դու ամեն ինչ անես, որ այդ կյանքը պահես, այսօր մարդիկ ամեն ինչի պատրաստ են։ Տերը ասում էր, որ աշխարի մարդիկ, այս աշխարի որդիները ավելի իմաստուն են, քան լույսի որդիները։ Աշխարի որդիները լավ հասկանում են, որ վերջը մոտեցել է, ավելի լավ, քան եկեղեցու ժողովուրդը։
Եկեղեցու ժողովուրդը ուր հասկանար, կստափվեր, կասեր, ինչ եմ անում։ Հիմա ուզում եմ մի վկայություն պատմել, այստեղ չէի ծրագրել, բայց այդ վկայությունը պատմեմ, 2007 թվականին էր, երբ որ իմ այստեղ Ստամոքսի հատվածում, այսպես ուրած բան էր շոշափվում, և այնպես էր, որ ճամբարում էինք այդ ժամանակ, բավականին մեծ էր, և եղբայրներն էլ տեսան, բնականաբար կինս գիտեր դրա մասին, ես չգիտեի դա ինչ է, ոչ էլ ստուգվել եմ, որ իմանամ, և որ աղոտք էի անում, ասում էի տեր, ինչ եք մտածում առաջին հերթին, որ տես բան է լինում, գիտեք ինչ եք մտածում, ասում էի տեր, լավ ինչ ասա, ու տեսակ վախ կար գնալ ստուգվելու, երևի հայկական բնավորություն է դա, և աղոտք արեցի, և աղոտքիս մեջ ես շատ քիչ է եղել, մեկ-մեկ էստեղից, որ վկայություններ են տալիս, թվում է, տպավորություն է ստեղծվում, որ վկայություն տվողները ամեն օր կապի մեջ են Աստծո հետ, այդպես հեռախոսով խոսում են իրար հետ, այդպես չի, մեկ-մեկ ինձ ասում են, բա ինչու, ասենք, Աբրահամի հետ Տերը խոսում էր, ինձ հետ տենց չի խոսում, մի հատ Աբրահամի տարիների թիվը հաշվեք և տեսեք քանի անգամ է Տերը իր հետ խոսել։ Եվ կհասկանաք, որ ամեն օր չէր խոսում։ Մա Տերը խոսեց ինձ հետ, ասեց, եթե քեզ մնացել է մեկ տարի ապրելու, ինչ կանես։ Ասեց, ինչ կանեմ, ամեն ինչ կթողնեմ, քեզ կծառայեմ, որտեվ ամբողջ սրտով հավատում եմ, որ այդ մեկ տարուց հետո քո մոտ եմ գալու, որ շատ վարձ կունենամ։ Ասեց, այդպես արա։ Եվ ես որոշեցի այդպես ապրեմ, ամեն բան թողեցի, մի անգամից չստացվեց, բայց պայքարների գնով ամեն բան թողեցի, ու իմ կյանքի գլխավոր նպատակը դարձրեցի, իմ կյանքը հանուն իրա դնելը, թե որքան ստացվում է Տերը գիտի, կատարյալ չեմ ես հարցում, երբեմն սայթակում եմ, երբեմն բարձրանում եմ, սա ընթացքա, որ առանց իր շնորհքի, առանց իր ողորմության չեմ կարող անցնել, բայց ես որոշեցի այդպես անել, ու մոռացա այդ շոշափվող ինչ-որ բանի մասին, որ չգիտեմ էլ ինչ էր։ Գիտեք, ու ես չգիտեմ երբ այդ է անցել, մի քանի ամիս հետո հասկացա, որ չկա, և այս ամենը տիրոջից էր, որպիսի սթափվենք, հիմա ասում եմ աշխարհի մարդիկ ավելի լավ են հասկանում, որ վերջը մոտեցել է, գիտեք ինչեր են անում, ով հարուստ է իր համար պաշարա հավաքում, բունկերներ են սարքում, չգիտեմ ինչեր են անում, ինչ ասես անում են, որ պատրաստվեն վերջի օրերի այդ արհավիրքներին, իրանք զգում են, հոտառությամբ զգում են, որ մոտեցել է վերջը, իրանք գիտեն դա, իսկ մենք, Տերն ասում էր, որ քո կյանքը պահելու կերպը բունկերները չեն, ոչ էլ ծորենի պաշարը, ոչ էլ ձետն ու յուղը, ոչ էլ հաստ պատերով տները, կամ գետնի տակ ութարկանի շենք սարքելը, քո ապահովությունը հետևյալն է, եթե հանուն ինձ քո կյանքը կորցնես, դու կգտնես այն, եթե փորձես պահես, կկործնես, ինչն է քո ամենաթանկը, շարունակության մեջ, ահա հասանք այն հատվածին, որ կարդացինք մարդուն, ինչ օգուտ է, եթե ամբողջ աշխարը շահի, բայց իր կյանքը կորցնի, կամ ինչ փրկագին կտա մարդը, որովհետև մարդու որդին գալու է իր հոր փառքով, իր հրեշտակների հետ, և այդ ժամանակ ամեն մեկին հատուցելու է ըստ իր գործերի, կանգնելու ենք բոլորը ստիրոջ առաջ, չենք ասելու մենք լավ երկրպագում էինք, չենք ասելու մենք եկեղեցի էինք գալիս, զոհաբերություն ու տասանորդ էինք տալիս, ասելու է բեր քո հավատքի գործերը տեսնեմ, անորոշություն սիրեցիր, թե ճշմարտություն, սրբություն սիրեցիր, թե շնորհքը չարության ծածկոց դարձրիր, արի, գիտեք ինձ միշտ զարմացրել է այս փաստը, փրկությունը հավատքով է և միայն հավատքով, գործերով չկա փրկություն, բայց որ Տերը գալիս է դատելու, չէ ասում, քեզ քո հավատքով պիտի դատեմ, ասում է, քեզ քո գործերով պիտի դատեմ, որտեղ եթե կա հավատք, կա գործեր, գործերով չկա փրկություն, բայց եթե կա հավատք, կա գործեր, եթե չկա
գործեր, ուրեմն հավատքը մեռած, ասում է Հակոբը Սառաքյալը, սուտ հավատքը։ Ասում ենք, մեռնեմ Աստծո զորությանը ու անում ենք այն, ինչ որ Աստված ասում է մի արա։ Մեռած հավատքա դա։ Եվ Տերը այս ուսուցումով մի բան էր ասում, ասում էր, ձեր ամենաթանկը ձեր կյանքն է, բայց կա ավելի թանկ բան քան կյանքը, դա հավիտենական կյանքն է։ Միայն հավատացյալ մարդը կհասկանա Տերը ինչ էր ասում։ Ամենաթանկ բանը, եթե ասում ես կյանքը դիր, որ սա ունենաս, նշանակում է քո կյանքից թանկ հավիտենական կյանքն է։ Ինչ օգուտ մարդուն, որ այս աշխարհի մեջ հաջողվի, մեծ անուն ունենա, մեծ ունեցվածք, ու գնա դժոխք, ինչպես Տեր Հիսուսի պատմած պատմության մեջ աղքատ Ղազարոսի ու հարուստի, հարուստը գնաց այնտեղ ու տանջվում էր, ինչ օգուտ, որ ինքը անունով տղա էր այս երկրի վրա, ինչ օգուտ, ոչ մի, դատարկ ու փուչ է ամեն բան, միայն կյանքը, իմ կյանքը, քո կյանքը, մեր կյանքը, մեր սիրելիների կյանքը, եթե մի քիչ առաջ գնանք այն բոլոր մարդկանց կյանքն ու Աստված սիրում այս Աստված բոլորին է սիրում, եվ ուզում է, որ բոլորը փրկվեն, անգամ այն մարդիկ, որոնց ես միշտ զարմացել եմ այս խոսքի վրա, գրված է անբարիշտ մարդու մեռնելը չեմ ուզում, Աստծո սիրտը պատկերացրեք, անբարիշտ մարդու մեռնելը չեմ ուզում, այդ դուք եք ասում ես մարդը պրծնի հանգիստ ապրենք, մեռնի, ես ինչ բանը կկարգավորվի, այդ դուք եք, որ չար եք, տենց բաներ եք մտածում, ամենավատ մարդու համար Աստված ասում է, ես չեմ ուզում իրա մեռնելը, ուզում եմ, որ դարձի գա ու ապրի, որովհետև առանց դարձի գալու կյանք չկա, առանց դարձի գալու չկա փրկություն, առանց ապաշխարության չկա փրկություն։ Մի հետաքրքիր հատված կտա Սաղմոսներից, ուզում եմ սա կարդանք միասին և անցնենք պատգամի հիմնական մասին։ Սաղմոս 49-ը, 3-ից 9-ը խոսքերը։ Բերանս պիտի իմաստություն խոսի և սրտիս խորհուրդը գիտություն, ես ականջս պիտի խոնարհեցնեմ դեպի առակը և քնարով բացեմ խրտին խոսքս, ինչու վախենամ ես չար օրերին, թե խորամանկ թշնամուս անօրինությունը պատում է ինձ, որ նրանք իրենց ունեցվածքի վրա են հույս դրած, պարծենում են իրենց մեծ հարստությամբ։ Մարդը չի կարող փրկել իր եղբորը, ոչ էլ փրկանքը տալ Աստծուն, որովհետև թանկ է նրանց անձերի փրկանքը, և հավիտյան չի կարող վճարվել, որպիսի ապրի հավիտյան և ապականություն չտեսնի։ Ես միշտ զարմացել եմ, Սաղմոսների մեջ մարգարեական հոգի կա, չի կարող մարդը փրկանքը վճարել, թանկ է այդ փրկանքը, մարդը չի կարող ինքը իր հոգին կամ իր եղբոր հոգին փրկել, որ հավիտյան ապրի և ապականություն չտեսնի, թանկ է այս փրկանքը, թանկ։ Բայց կա մեկը, ով որոշեց վճարել այդ թանկ փրկանքը։ Առաջին է, որ ուզում եմ խոսել, սովորաբար ես իմ պատգամները երեք մասի եմ բաժանում, առաջին է, որ ուզում եմ խոսել, դա այս ենթավերնագիրն ունի, հավիտենական կյանքի գինը։ Իհարկե Հռոմեացի 3-ի 24-ում գրված է, որ նրա շնորհքով ձրի ենք արդարացվում այն փրկության միջոցով, որ Հիսուս Քրիստոսով է։ Ձրի ենք արդարացվում, բայց դա չի նշանակում, որ ձրի է մեր փրկությունը, այդ մեզ համար է ձրի, բայց ինչ որ մեկը այդ թանկ փրկանքը վճարեց, և այստեղ գրված է, որ Քրիստոս վճարեց այդ մեծ փրկանքը, այն ինչ մենք չենք կարողանել, արեց Աստված։ Եվ ես ուզում եմ ընթերցել այն հատվածով բոլորը անգիր գիտեն, Աստված այնքան սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որպիսի ով նրան հավատում է չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, նա իր որդուն տվեց, չկա ավելի մեծ սեր, քան որ մեկը իր կյանքը դնի իր բարեկամների համար,
Եվ հետո ասեց, որ ես իմ կյանքը դնելու եմ, ահա գնալու եմ Երուսաղեմ, այնտեղ ինձ ձերբակալելու են, այնտեղ ինձ չարչարելու են, անարգելու են. Այդտեղ էր, որ Պետրոս ասեց, ոչ, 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 չեմ թողի, ասեց, դու չես հասկանում, չես հասկանում, բայց հետո կհասկանաս, ես կաղոթեմ քեզ համար, հետո կհասկանաս. Եվ գնաց ու վճարեց, Եսայա մարգարեն ասում է 53-րդ գլխում, երբ որ Քրիստոսի խաչելությունից 750, մոտ 750 տարի առաջ նկարագրում է խաչելությունը բառացի օրեն, 53-րդ գլուխը կարդացեք, ասում է, որ նա հարվածներ գրեց, տառապանք, չարչարանք, մենք էլ կանգնած մտածում ենք, Աստված պատժում է նրան, բայց նա մեր մեղքերն էր իր վրա վերցրել, նա իմ ու քո գործած մեղքերի համար էր այդ պատիժը կրում, փրկանքն էր վճարում, իր կյանքը դրեց, որ մենք կյանք ունենանք. Աստված այնքան սիրեց մեզ, որ իր որդուն ուղարկեց զոհ լինելու, պատժվելու մեր փոխարեն, մահանալու մեր փոխարեն, որովհետև մեղքը իր մեջ մահ ունի, սիրելիներ, խաղ մի արեք մեղքի հետ, կան չէ ինչ-որ թունավոր նյութեր կամ պայթյունավտանգ նյութեր, որոնց վրա գրվածը վտանգավոր է, կյանքի համար վտանգավոր է, մեղքի վրա գրվածը կյանքի համար վտանգավոր է, մեղքի մեջ մահ կա, Եվ Տեր այդ մահը վերցրեց իր վրա, Եվ պայմանը հետևյալն է, որ ով նրան հավատում է չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, բոլորի համար է այս վճարը, այս փրկագինը, բայց ովքեր են վերցնում, ովքեր հավատք ունեն, հավատացիր ունես փրկություն, չհավատացիր չունես փրկություն. Եփեսացիս երկրորդ գլխի 8-9 խոսքերում գրվածա, որ շնորհքով եք փրկված հավատքի ձեռքով, և դա ձեզանից չի, ոչ մի արժանիք չունեինք, մենք մեր մեղքերի ու հանցանքների մեջ մեռած ենք, երբ որ նա որոշեց ողորմել մեզ, և խոսքը տվեց, որ խոսքին հավատանք, ինչ որ մեկը եկավ ու վկայեց մեզ, ասեց, այսպիսի բան կա, քրիստոնյա ես, Սուրբ գիրք կարդում ես, գրված է, որ նա մեր մեղքերը իր վրա վերցրեց, և բարձրացավ խաչը, վճարելու մեր մեղքերի փոխարեն, հավատում ես, շնորհքով եք փրկված, դա պարգև է, դա նվեր է, բայց հավատքի ձեռքով, հավատում ես, հավատում եմ Տեր. Ես միշտ մեր եկեղեցուն ասում եմ, որովհետև բոլորը անգիր գիտեն Հովանու 3:16, ասում եմ, ով անգիր գիտի Հովանու 3:16, ձեռք բարձրացրեք, ես որ նոր կարդացի, Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, կարաս ասես ամեն, շատ լավ, շնորհակալություն. Հիմա լսի ուշադիր, ես միշտ ասում եմ, ով անգիր սովորում է Հովանու 3:16-ը, պիտի անգիր սովորի նաև Հովանու 3:36-ը, ով գիտի 3:36-ը, ձեռք բարձրացրեք, չեք հիշում, հիմա ես կարդամ, որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, և եկեղեցին ասեց, իսկ որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը կմնա նրա վրա, Եվ եկեղեցին ասեց, Փառք Աստծուն, չգիտես ինչու Աստվածաշունչը հավատքի հականիշը չի ասում անհավատություն, ասում է, ով որդուն հավատա հավիտենական կյանք ունի, ով որդուն չհնազանդվի, Աստծո բարկությունն է մնում նրա վրա և կյանք չի տեսնի, մեր ամենաթանկը կյանքն է, մեր և մեր սիրելների, մեր և այն ժողովրդի, որ Աստված սիրում է,
Եվ եթե մենք չենք հնազանդվում, իսկ ես գիտեմ, դու գիտես, եթե ասում ես, հավատում եմ, բայց չեմ հնազանդվում, աստվածան կներես, որ չեմ հնազանդվում, աստված ասում է, չես հավատում, որ հավատայր կհնազանդվեր, իմ շնորհքը կգար քեզ կօգներ. Գիտեք ինչ է գրած շնորհքի մասին, Ռոմեացի թղթում գրված է, շնորհքը շատ մեղքերից դեպի արդարություն է տանում. Մեկ ուրիշ տեղ 6:14-ն է, ասում է, դուք օրենքի տակ չեք, որ մեղքին գերի լինեք, այլ շնորհքի տակ եք, դուք ազատ եք մեղքից, որովհետև շնորհքի տակ եք. Մենք պետք է հասկանանք այս խոսքերը. Նա վճարեց այդ ամենաթանկը. Հավատալ Հիսուս Քրիստոսին նշանակում է հավատալ նրա խոսքին, նրա ուսուցումներին, որովհետև եթե դու չես հավատում նրա խոսքին, դու չես կարող նրան հնազանդվել. Եթե որ ինձ ասում են, արմեն եղբայր, ես մեծ հավատք ունեմ, երբեմն գալիս են ասում են, չմտածես, որ մենակ դու հավատք ունես, մեր հավատքը քո հավատքից շատ է, ասել են ձեզ այս խոսքերը, ինձ ասել են, շատ են ասել, ասում են, փառք Աստծուն, որովհետև եթե շատ է, ուրեմն ինձանից շատ ես հնազանդվում Հիսուսին. Կարաս ասես, որ դու Քրիստոսի աշակերտի կյանքով ես ապրում, հենց ես հարց տալիս եմ, ասում են, չէ, բայց հավատք ունենք, բայց տենց չի, որ մենք Հիսուսի աշակերտի կյանքով ենք ապրում, սա նշանակում է, հավատք ունենք, բայց չենք հնազանդվում, գիշեք Հովանու 3:36, կարևոր է ճշմարտությունը իմանանք, մնացածը Սուրբ Հոգին այս ցանած սերմերի հետ աշխատանք է տանելու, անգիրք սովորեք, 3:16, 3:36, հեշտ է հիշել. Հավիտենական կյանքի գինը Քրիստոսի կյանքի գինն է. Մեր հավիտենական կյանքի գինը, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի կյանքի գինն է. Եվ այդ հավիտենական կյանքը շատ թանկ արժեցավ Աստծո վրա, իր որդու կյանքի գինը. Երկրորդ կետը, գիտեք, մենք շատ հաճախ երկում ենք, շնորհակալ ենք Տեր, գոհանում ենք Տեր, աղոթքների մեջ ենք ասում, ովքեր որ հավատացել են, ովքեր որ արդեն իսկ հավատացել են, եւ խավարի թագավորությունից, ինչպես գիրքն ասում, տեղափոխվել են լույսի թագավորության մեջ, Հիսուս Քրիստոսի զոհի շնորհիվ ունեն այդ փրկությունը իրենց կյանքում, իրենք երախտագիտության զգացում ունեն իրենց մեջ. Տեսել եք, որ մարդուն մի լավություն ես անում, բայց հետո ինքը չի գնահատում այդ լավությունը. Եղել է, որ մարդը մի քիչ անգամ իր, ինչ ասեմ, ինչն է կորցնում, չասեմ լավ ինչն է կորցնում, բայց մի բան կորցնում ու ասում է, ինչ ես արել, որ արածը տես չի, ով չի արել, հատկապես ցավալի է, որ երբ որ ծնողները երեխաներից են լսում այս խոսքերը, կամ հովիվները այն մարդկանցից, ում իրենց երեխայի պես հոգ են տարել, աճեցրել են հավատքի կյանքում, և այսպես են ասում, ինչ ես արել, որ հիմա, ու ճիշտ բաներ են ասում, ասում են, պարտավոր ես արել ես, հա ինչ է, ճիշտ են ասում, ինչ ենք արել, որ կանգնենք տիրոջ առաջ, պետք է ասենք անպիտան ծառայենք, բայց երբ որ այդ մարդն է դա ասում, դի մենք պետք է ասենք, ինչ ենք արել, որ Տեր, բայց երբ որ դիմացինն է քեզ ասում, այդ հելը ոչինչ, բա որ մարդն է Աստծուն ասում, բայց տենց խոսքերով չի ասում, որտև երախտագիտությունը մեզ պիտի մղի մտերմության, Աստված մեզ ստեղծել է, որ իր հետ մտերիմ հարաբերություն ունենանք, ամբողջ Աստվածաշունչը սրա մասին է խոսում, Աստված սեր է, եւ ուզում է սիրի մեզ եւ սիրվի մեր կողմից, սա նպատակը, եւ մեզ ստեղծել է սրա համար, եւ գիտեք դուք ինչ ուրիշ նպատակի համար որ ապրեք, եթե ոչ իր հետ այս սիրո փոխհարաբերության դատարկա լինելու ձեր ներսը, որտեւ այդպես է արարիչը ինքնը, ինքն է մեզ այդպես ստեղծել, ստեղծել է, որ սեր տա եւ սեր ընդունի. Սա մեր նպատակն է, սա մեր ստեղծման կյանքի նպատակն է, կյանքի նպատակ որոնողներ, Աստվածաշունչը ասում է, որն է կյանքի նպատակը, Աստծո հետ մտերմությունն է,
Եվ հավիտենության մեջ այս մեր կարճ ուղեղները երբեմն չեն հասկանում, որ հավիտենության մեջ մենք չենք ձանձրանալու, որովհետև մեր նպատակի մեջ ենք լինելու, նրա ներկայության մեջ, նրա այդ մտերմության մեջ. Հիմա չենք կարա դա պատկերացնենք, բայց այնտեղ կհիշեք իմ ասածները. Հույս ունեմ, որ բոլորով այնտեղ կհանդիպենք ու կհիշենք. Տեր Աստծու հետ հարաբերության գինը, երկրորդ բաժնի ենթավերնագիրն է։ Տեր Աստծու հետ հարաբերության գինը։ Գիտես, երբ հավատում ես, վերստին ծնունդ ես ապրում, մի նոր փուլ է սկսում մարդու կյանքում, որը կոչվում է հավատքի պատերազմ։ Այդպես չի, մարդիկ մտածում են, ապաշխարեցինք, վերջ։ Աստվածաշունչը այդպես չի ասում, ասում է ապաշխարությունով սկսում է քո հավատքի պատերազմը։ Քո նեղ ճանապարհի ընթացքը սկսում է քո ապաշխարությունով։ Մարդիկ կան, որ ապաշխարում են կամ մեկին բերում են եկեղեցի ապաշխարում, ասում են, ով Տեր Աստված, ինչ լավ էր պրծանք, նոր ա սկսում։ Չես պրծել, սկսում է հավատքի պատերազմը։ Փիլիպեցիս 1:27-ը ընթերցենք։ Պողոս առաքյալը խոսում է փիլիպեցիներին և ասում. Միայն թե Քրիստոսի ավետարանին վայել կերպով ապրեք, որպիսի ձեզ տեսնելու կամ թե հեռու լինեմ, ձեր մասին լսեմ, որ հաստատուն եք մեկ հոգով ու մեկ շնչով, պատերազմում եք ավետարանի հավատքի համար։ Եկեղեցի, ոմանք մտածում են, որ ապաշխարեցիր վերջ է, լիլիշ պատերազմ, Աստված այնքան բարի է, որ մենք որ ապաշխարեցինք, հոգինքը չի թողի մենք կործանվենք, այստեղ ուրիշ բան է ասում, ասում է պատերազմ կա, գիտեք որ պատերազմում զոհեր են լինում, ով մենք լավ պիտի իմանանք դրա մասին, եթե ասում է պատերազմ, ուրեմն կան զոհեր, Եբրայեցի թղթի հեղինակն ասում է վախենում եմ, որ այն օրը, որ կանգնենք, ձեզանից ոմանք եկեղեցուն ա խոսում, պակասած լինեն այդ տեղից։ Տեր Հիսուսն ասում էր, շատերն են կանգնում նեղ ճանապարհի վրա, քչերն են հասնում տեղ, խնդիրը որն ա։ Նույն Եբրայեցիս թղթում գրված է, որ հավատքով Իսրայելի ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսից, բայց անհավատության պատճառով ընկավ անապատում, որովհետև Աստված զզվեց այդ ժողովրդից։ Ինչու՞, որովհետև անհավատությունը եկավ ու փոխարինեց հավատքին։ Հնարավոր է հավատքին փոխարինի անհավատությունը։ Իհարկե Պողոս առաքյալն ասում է, ոմանք արծաթասիրության հետևից գնացին և հավատքի կյանքում նավաբեկության ենթարկվեցին։ Դե մասը ինձ թողեց, աշխարհը սիրեց, դե մասը ուժեղ ծառայող էր, աշխարհը սիրեց ու գնաց։ Հետո ասում է, մենք հետ քաշվողներից չենք, այդ խոզն ա վերադառնում իր ջրափոսը, շուննա վերադառնում իր փսխածին, մենք այդպես չենք։ Մենք հետ քաշվողներից չենք, հետ դարձ չկա երկում ենք, հետ դարձ չկա։ Աստծո հետ հարաբերությունը գին ունի։ Աստծո հետ հարաբերությունը գին ունի և գիտեք ինչ հրաշալի է 2 Տիմոթեոս 4:7-ում Պողոս առաքյալը խոսում դրա մասին, ասում է, որ շատ հայտնի հատվածը, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի։ Այսօր մոլորեսնողներ են եկել ու ասում են, հավատքը պահելու կարիք չկա, հավատքը ինքնաբերաբար պահվում է, ինքնաբերաբար ոչ մի բան չի լինում, ոչ այս կյանքում, ոչ հավատքի կյանքում, դու պիտի ջանք անես, որ հավատքդ պահես։ Պողոս առաքյալն ասում է, հավատքս պահեցի, պատերազմ է սա։ Գիտեք, որ պատերազմ նշանակում է կաթշնամի։ Եվ եթե դու ուզում ես Աստծո հետ մտերմություն ունենալ, պիտի հավատքդ պահես, որովհետև Եբրայեցիս 11:6-ում գրված է, առանց հավատքի անկարելի Աստծուն հաճելի լինել։ Առանց հավատքի անկարելի Աստծուն հաճելի լինել։ Եթե դու քո հավատքը չպահես, դու չես կարա Աստծո հետ մտերմություն անել։ Կարաս ինչ-որ մեկի հետ մտերմություն անես, եթե անընդհատ իրան տհաճ անես։ Եթե ուզում ես մտերմություն, եթե դու շնորհակալ ես այն փրկության համար, որ ինքը քեզ պարգևել է, դու պիտի Աստծո հետ մտերմություն անես։ Եթե ուզում ես մտերմություն անես, ինքը ամեն բան արել է իր կողմից, մեր կողմից, մենք մեկ բան պիտի անենք, մեր հավատքը պահենք։
Եվ դրա համար բարի պատերազմը կոչվում է հավատքի պատերազմ, թշնամին գիտեք ինչ է ուզում անի։ Ոնք մտածում են թշնամին ուզում է մեր ֆինանսները գողանա, հրճակում ենք, դու քանդված են քո գործերը, մեր ֆինանսների, մեր բիզնեսի, մեր մեքենայի ագը չծակվի, ինչ ասես հրճակում են այսօր։ Թշնամին մի բան է ուզում անի, քո հավատքը գողանա։ Եթե քո հավատքը գողացավ, կուզես աշխարհի ամենահարուստ մարդը եղի։ Չաղ, ուրախ ու բախտավոր։ Տեր Հիսուսն ասում էր, ինչ օգուտ է մարդուն, որ մեր լեզվով ասած լինի չաղ, ուրախ, բախտավոր, ճիշտ եմ ասում այդ բառերը։ Ու հետո գնա դժոխք, ինչ օգուտ և ինչ փրկանք կտա ինքը իր հոգու համար։ Հարցրեք դժոխքում տանջվող հարուստին, ինչ փրկանք կտա իր երկրի վրա եղած ժամանակը։ Գիտեք ինչ կասեր։ Ասեր, ամեն ինչ կդնեի, մենակ այստեղ չհայտնվեի։ Իր համար հույս չկա, բայց ինձ ու քո համար, որ դեռ այստեղ ենք, կա այդ հույսը։ Երկնքի արքայությունը նման է նրան, որ մի մարդ մի թանկագին մարգարիտ գտավ ու գնաց, ինչ ուներ չուներ, վաճառեց ու եկավ այդ մարգարիտը գնեց։ Ահա է երկնքի արքայությունը, ահա է ուզում Տերը մեզ սովորեցնել։ Աստծո բարեհաճությունը մեր հավատքն է, որը դառնում է հնազանդություն, և մենք կարողանում ենք այսպես իր սիրտ ուրախացնելով, գրված է Սուրբ Հոգուն մի տրտմեցրեք, իր սիրտ ուրախացնելով ամեն անգամ ավելի ու ավելի ենք լցվում Աստծո Սուրբ Հոգով։ Լեցունությունը գալիս է նրա բարեհաճությունից։ Լեցունը չի գալիս նրանից, որ դու հայտարարում ես, որ դու լցված ես Սուրբ Հոգով։ Կարենք ճասես, կարենք հայտարարենք, որ Նապոլեոն Բոնապարտն ենք, դրանից բան չի փոխվի։ Լեցունությունը գալիս է, երբ որ դու մտերիմ հարաբերություն ունես իր հետ, երբ որ դու ապրում ես այն կյանքով, որը հաճելի Աստծուն։ Եվ դա կատարյալ սուրբ կյանքը չի, որովհետև նա գիտի, որ մենք չենք կարա անսխալական լինենք, բայց նաև գիտի, որ կարանք ջանք անենք ու չենք անում։ Նրա կամքը ճանաչել, Տեր Հիսուսն ինչ ասեց, ովքեր կմտնեն երկնքի արքայություն, ինձ Տեր, Տեր ասողները, ինձ փառաբանողներն ու երկրպագողները, ոչ սիրելներ, ասեց իմ հոր կամքը կատարողները կմտնեն։ Նրա հետ հարաբերությունը գին ունի, և դա մեր հավատքն է։ Գիտեք, հավատքի պատերազմը Տեր Հիսուսը լավ օրինակ տվեց։ Անապատի փորձության ժամանակ Սատանան նրան առաջարկներ էր անում, որպեսզի ձեր մոտ տպավորվի, ես մի քիչ փակագծեր եմ բացելու այստեղ։ Քրիստոս Փեսան է, եկեղեցին հարսը։ Սատանան մոտենում է հարսին ու անպարկեշտ առաջարկներ է անում։ Քույրեր, գիտեք չէ ինչ է նշանակում անպարկեշտ առաջարկ։ Եղբայրներ, դուք էլ գիտեք ինչ է նշանակում անպարկեշտ առաջարկ։ Թող քո Փեսային արի ինձ մոտ։ Ինչ էր ասում անապատում։ Ասում էր, ես ամենը, որ տեսնում ես, քեզ կտամ մի պայմանով, ինձ երկրպագիր։ Եվ մոտենում է, քեզ ասում է, ինչ է պետք, վարկերի մեջ խեղտված ես, ելք կա, միայն ինձ երկրպագիր, չէ ասում ինձ երկրպագիր, ասում է, այս խարդախ գործը այսպես արա լավ կլինի, առաջարկներ անում, մի քիչ սուտ, ուզում ես անունդ բարձրանա, դիմի ինձ, ինչ ես գնացել Հիսուսի մոտ, ինքը հեզություն ու խոնարհություն է սովորացնում, դիմի ինձ, անունդ բարձրանա, սրա տակը փորի, նրա տակը փորի, նրա տակը փորի, նրանից չարախոսի, նրանից բամբասի, դու կբարձրանաս, աշխարհը տենց է սովորացնում, իրար վրայով, եթե ինչ-որ կոլեկտիվում աշխատել եք, լավ գիտեք ինչի մասին է խոսքը, իրար վրայով բարձրանում են, եթե դու ուզում ես բարձրանաս, մեկի տակը փորի, և ինքը առաջարկներ է անում, իսկ Աստծո այդ հարաբերությունը գին ունի։ Տեր Հիսուսը մեզ սովորեցրեց, գրված է, գրված է, նշանակում է, գիտեք, հավատքը երկնքից չի գալիս սենց երեք խնձորի տեսքով, հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից, եթե դու Աստվածաշունչ չես կարդում, եթե դու տեղյակ չես Աստվածաշնչին, ես
ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ քո հավատքը, որքան էլ լավը քեզ թվա, բավարար հավատք չի փրկության համար, որովհետև հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Եվ երբ որ Սատանան մոտենում է իր ամպերկեշտ առաջարկներով, որ գողանա քո հավատքը, այսինքն, բացեմ փակագծերը, անես այն, ինչ որ խոսքը ասում է, չանես, կամ չանես այն, ինչ որ խոսքը ասում է, արա։ Երբ որ Սատանան մոտենում է, որ քո հավատքը գողանա, դու պատերազմում ես։ Ինչքան կարաս հրճակի ու դավանի այդ ժամանակ, ասա ես անելու եմ Աստծո ասածը, ես չեմ անելու քո ասածը։ Եվ գիտեք, երբ որ կինը անպարկեշտ առաջարկ է ստանում, երկու դեպքում էլ ինքը ոչ է ասում, համ որ մտքին կա ոչ է ասում, համ որ մտքին չկա ոչ ասում, ոչ մեկ սկզբից այո չի ասում։ Եվ ոչ էլ կա, ոչ էլ կա։ Եվ Սատանային այնպես ոչ պիտի ասեք մեր տիրոջ նման, որ ինքը հույսը կորցնի։ Աստծո հետ մտերմությունը գին ունի, եվ այդ գինը մեր հավատքը պահելն է, պահել այն ժամանակ, երբ որ ոչ ոք քեզ չի տեսնում, այնտեղ, որտեղ ոչ մի հավատացյալ քեզ չի նայում, գուցե ոչ մի մարդ չկա, դու ես գայթակղողը ու Աստված, որ երկնքից տեսնում է, ու դու պիտի կարողանաս, եթե ուզում ես մտերմություն Աստծո հետ, եթե շնորհակալ ես խաչի զոհի համար, պիտի կարողանաս ասել, գրված է, ես իմ հավատքը պահելու եմ, որովհետև եթե հավատքս չպահեմ, Պողոս առաքյալի ասածի պես, եթե հավատքս պահեմ, կյանքի պսակը կստանամ։ Ժամանակս քիչ է, մեր ամենաթանկը, երբ որ մենք հասկանում ենք, որ մեր կյանքը, մեր հավիտենական կյանքը կախված է Աստծո հետ մեր հարաբերությունից, մեր ամենաթանկը արդեն մեր կյանք չի, մեր ամենաթանկը իր հետ մեր մտերմությունն է։ Երանի հասկանանք սա, երանի հասկանանք այս խոսքերը, իր հետ հարաբերությունն ամենաթանկը, որտեղ մեր կյանքը կախված է դրանից, մեր հավիտենական կյանքը կախված է դրանից։ Քո ընտանիքը կարա դեմ կանգնի քեզ, քո շրջապատը կարա դեմ կանգնի քեզ, Սատանան կարա կրակոտ նետեր ուղարկի, ինչ ասում Աստվածաշունչը կրակոտ նետերի մասին, կարա մտքեր ուղարկի գայթակղության, ասում հավատքի վանը վերցրեք, որ կարենաք նրա կրակոտ նետերը հանգցնել։ Նաև Աստվածաշունչը լի է այս զգուշացումներով, սուտ ու սուցիչներ եկեղեցում, որոնք կսկսեն ուրիշ բաներ քարոզել, մի լսեք, ինտերնետում որքան կուզեք, այնքան ոգևորված են, մի անգամ մի քույրիկ, չգիտեմ այստեղ ներկայա թե չէ, մի քույրիկ մի ուսուցում էր լսել հատված, ու ինձ հարցրեց այսպիսի բան կա հայտնության գրքում գրված, ես ասեցի դե այդքան ժամանակ քեզ սովորեցնում եմ, քո կարծիքով կա թե չկա, ասես չկա, բայց այնքան համոզիչ է ասում, այնքան համոզիչ են ասում մոլորեցնողները, որ դու մոռանում ես, որ պիտի նայես Աստվածաշնչին, այնքան համոզիչ է, այնքան հուզիչ, որ եթե Աստվածաշունչը մի կողմ դնես, իհարկե կհավատաս, բայց մենք խարիսխ ունենք, խարիսխ, և դա Աստծո խոսքն է, և մեր հավատքը լսելուց է, լսել է Աստծո խոսքից, և մենք պիտի կարողանանք պահել մեր հավատքը, քո հավատքի պահելու գինը, կամ Աստծո հետ մտերմության գինը, այս հատվածը Ռուբիկ եղբայրը այնքան հրաշալի է մեկնում, Մաթևոսի ավետարան 7-րդ գլուխ, 6-րդ խոսք, Սուրբ բանը շներին մի տվեք, ոչ էլ ձեր մարգարետները խոզերի առաջ գցեք, որպեսզի դրանք ոտնախկող չանեն, շրջվելով ձեզ պատառոտեն, Սուրբ բանը, քո սրբությունը շների առաջ մի գցի, այն մարգարիտը, որ գտել ես, որի համար ամեն ինչ, որ ունեիր, չուներ, արժեր դնել, որ այդ մեկ մարգարիտը ունենաս, դա մեր Աստծո հետ հարաբերությունն է, դա փրկությունն է, որ նրանից ընդունել ենք, դա հավատքն է, որ մեզ փոխանցել են,
Եվ չարժի շների առաջ շպրտել այս սրբությունը։ Այդ խոզերն ու շները սրբության կարոտը չեն, քանի այդ սրբությունը քո վրա է, իրանք քեզ չեն կարա վնասեն, դու Աստծո պաշտպանության ներքո ես, աստվածավախ մարդկանց շուրջ հրեշտակը բանակ ա դնում, հենց կորցնում ես քո աստվածավախությունը, կորցնում ես քո հոգևոր պաշտպանությունը, հենց ասում ես Աստված ջան, դե դու ներող Աստված ես, ես մի անգամ էլ գործեմ, ի՞նչ ա եղել, որ բոլորն էլ գործում են, համ էլ ասում են, արդար չկա, մեկն էլ չկա, ես էլ արդար չեմ, ինձ կներես, գիտեմ, որ ինձ սիրում ես, ես գնացի մեղ գործելու։ Սատանան քեզ համոզեց, որ քո մարգարիտը կցես խոզերի առաջ, գրածա իրանք ոտնակող են անելու քո մարգարիտները, հետո քեզ են պատառոտելու։ Աստծո այդ հարաբերությունը գին ունի, դա մեր սրբության կյանքն ա, սիրելիներ, և սրբության կյանքը անսխալական կյանքը չի, սրբության կյանքը քո ամբողջ էությամբ նրա կամքը սիրելն ա, և եթե սայթաք ես խոստովանելով, ապաշխարելով, Քրիստոսի արյան մաքրագործումը ընդունելով վերականգնվելն ա, Աստվածաշունչը այսպես ա սովորեցնում։ Շնորհակալ ենք փրկության համար, և մեր երախտագիտությունը մեզ տանում ա Աստծո հետ մտերմության, ճանաչողության, որ նա հաջորդ քայլը, երրորդ բաժինը, որ ուզում եմ խոսալ և դրանով ավարտել, այդ մտերմությունից մի բան ա ծնվում։ Գիտեք, երբ որ մեկի հետ մտերմանում եք շատ, սկսում եք զգալ իրան։ Օրինակ ես ու իմ կինը շատ մտերիմ ենք, և երբեմն նստած ենք ինչ-որ տեղ, հաց ենք ուտում, և ինչ-որ բան բերում են, ասում ա դուք ուտես էսի, դու չես ուտի էսի, ինքը արդեն գիտի ես ինչ կուտեմ ու ինչ չեմ ուտի, մենք զգում ենք իրար, կարող է իրար չնայենք, բայց իրար զգանք, երբ որ շատ մտերիմ ես ինչ-որ մեկի հետ, դու զգում ես իրան, ինչ ես զգում, երբ որ Աստծո հետ մտերմանում ես, ինչ ունի նա իր սրտում։ Տեր Հիսուսը իր աշակերտներին սովորեցրեց, ասեց, իմ երկիր գալու նպատակը, մի հատ պատկերացրեք, Աստված մարմին հակավ ու բնակվեց մեր մեջ, հայտնապես մեծ է Աստված պաշտության խորուրդը, սա մի գաղտնիք ա, որ դժվար է հասկանալ, ոնց կարա Աստված մարմին հակնի, վկաները մինչև հիմա էլ չեն հասկանում, և շատ մարդիկ չեն հասկանում, ոնց կարա Աստված մարդանա, մենք էլ չենք հասկանում, բայց հավատում ենք ի տարբերություն մյուսների, և նա եկավ, Հուկաս 19-ի 10-ում ասում, որ մարդի որդին եկել է, որ կորածին որոնի և ապրեցնի, որ դու մտերմանում ես Աստծո հետ, դու սկսում ես զգալ նրա սիրտը, ինքը ասեց, եկեք ձեր բոլոր հոգսերը բերեք ինձ, ինչ հոգսեր ունեք, բերեք ես վերցնեմ, բայց փոխանակում ասա, ինչ-որ բան փոխանակվել եք, դպրոցական տարիներին հիշում եք, որ փոխանակվում եք, ասում եք, ես Սատան, դու Սատուր, համաձայն ես, համաձայն ենք, փոխեցին, հետո գնում եք տուն, ծնողները ջղայնանում են, ասում են, դու ի՞նչ փոխանակում ես արել, հիմա լսեք, Աստված ասում ա, Տեր Հիսուսը ասում ա, եկեք փոխանակվենք, ձեր բոլոր հոգսերը բերեք ինձ, ձեր ծանր բեռները, և իմ քաղցր լուծը վերցրեք ձեր ուսերի վրա, մեր ուսերը դատարկ չեն կարող մնալ, եթե դու ուզում ես քո հոգսերը տեղից իջնեն, դատարկի մասին խոսվում ա, եթե մի տուն մաքուր ու դատարկ մնա, հետո ավելի չար բանա պատահում իրա, դատարկ չի մնում, գնում ենք Աստծո մոտ, ասում ենք, Տեր Աստված, իմ կյանքում այս հոգսը կա, այս հոգսը կա, այս հոգսը կա, վերցրու իմ մոսերից այս հոգսերը, շատ լավ, հիմա ինքը ասում ա, դե արի, ես իմ քաղցր լուծը դնեմ քո ուսերին, ասում ես, չէ, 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 ինձ ասել են, որ դու մենակ հոգս ես վերցնում, քեզ խաբել են, ինքը հոգս ա դնում, բայց ասում ա, այս հոգսը քաղցր ա ու թեթև, որն ա իր հոգսը, որն ա իր լուծը, կորածներին որոնելը և ապրեցնելը, մեր իր հետ մտերմությունից ծնվում ա մեր նվիրումը, մեր ծառայությունը, եթե քո մեջ այս հոգսը չկա, ուրեմ մի հատ ճշտի նվիրումդ, եթե նվիրումդ էլ չկա, մի հատ ճշտի ապաշխարությունդ, եթե ապաշխարել ես, շնորակալ ես, մտերմացել ես, զգում ես իրա սիրտը, հնարավոր չի չզգաս այն ծանրությունը, որ կա իր սրտի մեջ, այս կործանվող աշխարի, այս կործվող
մարդկության հանդեպ։ Եթե դու զգում ես դա, հնարավոր չի, որ դու չներգրավվես կորածին որոնելու և փրկելու առաքելության մեջ։ Հիշեք, չկա ավելի մեծ սեր, քան որ մարդը իր կյանքը դնի իր բարեկամների համար։ Գիտեք, Տեր Հիսուսը ինչ էր ասում։ Ասում էր, ես իմ կյանքը դրեցի ձեզ համար, դուք էլ, ասում էր, ամեն օր պիտի ձեր անձը ուրանաք, ձեր խաչը վերցնեք, ուղղակ իմ հետևից։ Այն ամեն ինչ, աշակերտները ասեցին, մենք ամեն ինչ թողեցինք քո աշակերտը լինելու համար։ Ինքը ասեց, կստանաք վարձքը։ Այստեղ էլ կստանաք հալածանքի հետ միասին, բայց իրական վարձքը երկնքում կստանաք։ Անձը ուրանալ, խաչը վերցնել, ամեն օր խաչը վերցնել և ապրել Հիսուսի աշակերտի կյանքով։ Երկրորդ Կորինթացիս, երրորդ գլուխ։ Երկու երեք խոսքերը։ Մեր թուղթը դուք եք, մեր սրտի մեջ գրված, ամեն մարդկանցից իմացված և կարդացված։ Դուք հայտնի եք, թե Քրիստոսի թուղթն եք, մեր ծառայությունով եղած և գրված ոչ թե թանաքով, այլ կենդանի Աստծո հոգով, ոչ թե քարի տախտակների վրա, այլ սրտի մարմնեղեն տախտակների վրա, մարդիկ մեզ կարդում են որպես ավետարան։ Մարդիկ, քո շրջապատի մարդիկ, քո ընտանիքի անդամները, քո աշխատավայրում, քո ուսման վայրում, մարդիկ քեզ կարդում են որպես ավետարան։ Սուրբ Հոգու հետ մտերմությունից ինքը քեզ թուղթ է դարձրել։ Եվ ասում է, բոլոր մարդկանցից ճանաչված ու կարդացված, դուք մեր թուղթն եք։ Ինչ են կարդում քո ավետարանում, քո ավետարանի նկատին ունեմ, քեզ տեսնելով, ինչ են կարդում մարդիկ, ինչ են տեսնում։ Պոս առաքյալն ասում էր, այլևս ես չեմ ապրում, այլ Քրիստոսն է ապրում իմ մեջ, ամեն բաները աղբ համարեցի, որ նրան շահեմ, ինչ են կարդում մարդիկ։ Մենք շատ ենք աղոթում արտնության համար, արտնությունը գիտեք երբ կլինի, երբ որ մարդիկ սկսեն մեզ կարդալ, ու այսպես դուրս գանք եկեղեցուց, ու մարդիկ մեզ կարդան, կարդան խանութում, կարդան տրանսպորտի մեջ, կարդան աշխատավայրում, կարդան ընտանիքում, կարդան ձեր մուտքի մեջ, ձեր շենքում, ձեր գյուղում, կարդան քեզ, չտեսնեն մեկին, ով եկեղեցում հավատացյալը, եկեղեցից դուրս հավատացյալի հանդերձները դրելը։ Ավարայրի ճակատամարտի ժամանակ թշնամու զորքին պատասխան տվեցին հայերը, ասեցին, հավատքը մեր հանդերձը չի, որ հանենք, հավատքը մեր մաշկն է, եթե ուզում եք հանեք, մեզ պիտի մաշկազերծ անեք, մեզ պիտի սպանեք, ինքը մեր մաշկն է, ինչ են կարդում, մեր ամենաթանկը դառնում է մարդկանց փրկությունը։ Սրբությունը նա չի սիրելներ, որ դու քեզ սահմանափակում ես օրենքներով, սա չի կարելի, սա չի կարելի, սա չի կարելի։ Սրբությունը նա է, որ դու այնքան մտահոգ ես կողքինիդ փրկության համար, որ ասում ես, հանկարծ ինքը մի բան սխալ չկարդա իմ կյանքում։ Սա է սրբությունը, սա եմ ես հասկացել սրբությունը։ Եվ երբ որ տեսնում ես, որ տկար ես, գնում ես այնտեղ, ասում ես, զորացրու, ես առանց քո օգնության, առանց Սուրբ Հոգու զորության չեմ կարող այդ թուղթը լինել։ Եվ ինքը գրում է մեր սրտի տախտակներին, ինքը ասում է, խնդրեք և կտրվի ձեզ, թակեք և կբացվի, փնտրեք և կգտնեք։ Եվ սա ասում էր հոգու համար։ Անգլիական ասացված կա, ասում է, քո գործերը այնքան բարձր են խոսում, որ չեմ կարողանում լսել քո ասացները։ Ապաշխարեք, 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 կողքիդ հետևից տասում են, Երանի դու ապաշխարես։ Քո գործերը այնքան բարձր են խոսում, որ չեմ կարողանում լսել քո ասացները։ Որքան համաձայն եմ այս մտքի հետ, աշակերտ լինելու համար գին կա, որ մենք պիտի վճարենք։ Եթե հավատում ենք, եկեք մտածենք այս մասին, ինչն է
մեր ամենաթանկը։ Ինչի համար ենք ապրում այս կյանքը։ Եվ ինչ պիտի փոխենք մեր կյանքում, որ ընդունենք նրա փրկությունը, որ պահենք հավատքը եւ նրա քաղցր լույսը վերցնենք մեր ուսերին ու դառնանք իր թուղթը մեր շրջապատի մարդկանց։ Առաջարկում եմ կանգնենք աղոթքի։ Շնորհակալ ենք մեր Տեր։ Շնորհակալ ենք քո խոսքի համար։ Շնորհակալ ենք քո հոգու համար, որ այս խոսքերը կենթանացնում է մեր սրտերում։ Տեր, ես ուզում եմ այս կյանքով ապրել, որի մասին քարոզեցի։ Ես գիտեմ, որ դեռ շատ անելիք ունեմ։ Եվ աղոթում եմ, որ քո հոգով զորացնես ինձ։ Զորացնես իմ եղբայրներին ու քույրերին։ Զորացնես յուրաքանչյուր մեկին, որ կլսի այս ուսուցումը, Տեր։ Այս աշխարհը, աշխարհի ցանկությունը, աշխարհի փառքը դատարկ է ու փուչ ու անցնելու է, Տեր։ Տուր մեզ իմաստություն, որ կենտրոնանանք քո խոսքի վրա։ Կենտրոնանանք քո այդ մտերմության վրա, որ մենք պատերազմի մեջ զգոն լինենք, որ թույլ չտանք, որ թշնամին մեր հավատքը գողանա, եւ քո քաղցր լույսը ուրախությամբ կրենք։ Ամեն օր մեր անձը ուրանանք, մեր խաչը վերցնենք ու գանք քո հետևից, որովհետեւ դու արժան ես, Տեր։ Դու արժան ես, որ մենք մեր կյանքը դնենք անուն քեզ, որ գտնենք այդ կյանքը քեզ հետ միասին։ Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում։ Ամեն։